Պաստորեն, այս մարդկանց համար կացարան այսպիսի տնակներն են, այս տանը երևի թե ապրում են, չգիտեմ, քանի օքի, երևի թե սրանց և տունը, և միջավայրը այս է, պաստորեն, այն էլ հայկական գերեզմանոցի հարևանությամբ։ Սրանք թերևս փախտավորեն են, ասոնցում ավելի վադերն էլ կան, պետք է նկատի արանենք, որ այս երկիրը նաև զայրագությունների երկիր է, միլիարդադերեր էլ կան, միլիոնադեր չեմ ասում, զայրայ հարուստը, զայրայ աղքատը, ամենամաքուրը, ամենահաղկադը, դխմարը, կիդունը, բոլորը հավաքված են այստեղ, որովհետև 950 միլիոն հաշվող ազգ մնա այսօր հնդկած ազգը, և 950 միլիոնի մեջ բարձ է, որ ամեն տեսակի և ամեն որակի մարդ կարելի է գտնել, նամանավանդ երբ այնքան ջող անցյալ ունին, 5-6000 ամյա հարուստ պատմություն, և իրենց անցյալեն իրենց ցեղող այդ քույները, երանգները, լեզուները, գրոնները բահբանած են, կիցած են շարունակականություն տալ, հիմա էլ նույն ձևով շարունակում են իրենց կենցաղը, իրենց համար ժամանակը խոյություն չունի։ Այսինքն նրանց աշխարհը այս է, այս աշխարհից դուրս իրենց համար, այս մարդկանց համար աշխարհ գոյություն ունի թե ոչ։ Իրենց աշխարհը այս է, այստեղ գծնին, այստեղ գաբրին, այստեղ գմերնին, քիչերը իրենց մեջ փախտ կունենան դուրս գալու և ուրիշ աշխարհ տեսնելու, այսպես ասած, բայց որովհետև իրենց թիվը այնքան մեծ է, որ Գյանքը երում է այստեղ, այս համեստ շրջանի մեջ տեսնում եք, որքան երեխաներ, որքան փողոցը քնողն էլ գա, աշխատողն էլ գա, գերագուրը մահողն էլ գա, խանութը զոն էլ գա։ Իսկ պարոն Սևերյան, պաստորեն, մադրասի ժողովուրդը, մադրասի այս հատվածի, եթե այսպես ասենք հնդիկները, ինչով են տարբերվում այլ հատվածներ, արդյոք տարբերություն կա, չէ՞ որ գիտենք Հայաստանում անգամ այս փոքր հողում տարբեր հատվածներում տարբեր սովորություններ կան, տարբեր բնավորություններ կան, տարբեր խառնվածներ կան և տարբեր կեցվածներ կան։ Բարձ է, օրինակի համար Հայաստանի մեջ Գյումրեցին և Աբարանցին և Քյավարցին կարելի չէ նույն դոբրակի մեջ տնել և հավասարեցնել։ Կլիմայական պայմանները և աշխարհաքաղաքական իմաստով և տնտեսական իմաստով մարդոց մեջ որոշ հատկություններ կստեղծեն։ Ձովեզերիա ժողովրդին բնավորությունը բոլորովին դարբեր կլա, Դապաստանի ժողովրդի բնավորությունը դարբեր կլա, Լեռներու վրա ապրողը դարբեր բնավորություն ունենա, Ադապատի մեջ ապրողը դարբեր բնավորություն ունենա։ Մարդիկը իրենց միջավայրին կհարմարին, մարդը ընկերային անասուն մնե, որ իր շրջապատին վրա գաստե և իր շրջապատեն գաստվի միաժամանակ։ Այսինքն պիտի ենթադրել, որ այս մարդիկ ծովեզրի մարդիկ են, բնավորությամբ հես, հանգիստ և հիմնականում այս մարդիկ զբաղվել են պաստորեն որսորդությամբ, ձկնորսորդությամբ, մի խոսքով այս միջավայրը իրենց ստիպում է կրկին վերադառնալ իրենց ակունքներին, դե պարզապես նրանք ստիպված են այսպես ապրել։ Գուցե հայաստանցիների համար ինչ որտեղ այս կացարանները, այս բնակարանները կարող են և անսովոր թվալ։ Բարձ է, որ շատ զայրային խեղդություն գարդացոլացնեն այս մեր շրջավայրող հյուղակները և անոնց մեջ ապրողները, բայց քանի 100 մետր անդին, կիլոմետր շսելու համար ամենաշքեղ բանտոկները և ամենաշքեղ կացարանները կան, նույն այս մադրասի մեջ։ Կարևորը այն է, որ այս ժողովուրդը իրեն գրոնական հասկացողությամբ, քանի իրենց գրոնը գահավատա վերաձնունդի վերամարմնավորացման և գավադան, որ իրենց քարման, իրենց ճակատագիրը իննախակուն է սահմանված է, գիտեն, որ մի կյանքը բավարար չէ իրենց բարդ կկատարելու այս աշխարհի մեջ, գավադան, որ ինչ որ գրնան այս կյանքի մեջ պետք է ունենան, հաջորդ կյանքի մեջ պետք է շարունակեն այդ գործը, մինչև որ իրենց ջրին բարդ կլրի վճարեն, և ամեն անգամ ավելի բարձր մակարդակով վերածնելով, հարստության, հանգստության և վերջանկության հասնեն։ Այսինքն իրենց ապրած կենսակերպից կարծես թե գոհ են այս երևի թե ինչ որտեղ ուրախ միջավայրում, այսքան երեխա, այսքան երևի հարստություն ծնողի համար երեխան մնում է ծնող անկախ թե ինչ վիճակում է ապրում։ Քո հասելը այդ պիտի չլար, համագերբած ասելը ավելի ճիշտ պիտի լար, համագերբած է իրենց ընթացքին հետ, որովհետև գավադան, որ այս իրենց ճակատագիրն է, իրենք ոչ պետք է փորձեն, ոչ էլ գրնան փոխել այս ճակատագիրը, ըստ իրենց համոզման։ Պետք է իրենց ձնած կաստայի մեջ, այս կյանքի մեջ փարիք անեն, լավ ապրեն, չփոսեն իրենց սահմանները անցնին, որպեսզի հաջորդ վերածնունդի մեջ ավելի բարձր կաստայի մեջ ձնեն, ավելի լավ պայմաններով վերածնեն։ Եվ պաստորեն, բնությունն էլ այս մարդկանց օգնում է ջերմությամբ, երևի թե օգնում է այս երևի թե արևով, ամեն ինչով։ Բարձ է, այս ակուստերով, այսպես դգլոր, եթե հիմալայան լեռներ վրա լայն կսարեին, գմերնեին, չէին կդար ապրել։ Բնությունն ալ պետք է իր թերը ունենա, և միայն
Այսպեսի գլիմայի մեջ այս պայմաններով կարելի է կոյատևել, այլապես կարելի չի ապրել։ Պարոն Սոֆիրյան, պաստորեն, այստեղից քիչ այն կողմ մենք արդեն տեսանք հայկական գերեզմանոցն է, այստեղ ինչ եք մտածում, հայեր ապրել են թե ոչ։ Ուրեմն այս գերը քաղաքի գետրոն եղած է ժամանակին, հայական փողոցեն շատ հերու չէ, հիմա էլ քաղաքի գետրոնական երկաթգծի գայրանը ճիշտ կողքն է գերեզմանոցին, և միշտ էլ երկաթգծի գայրանը քաղաքի գետրոնում եղած է ամեն տեղ, որտեղ տրանսպորտի հիմնական միջոց եղած է անցյալին։ Շատ բնական է, որ երկաթգծի չորս կողմը աշխատող բանվորական ուժերը միշտ ներկա եղած են։ Հարստացողը մի քիչ հեռացած է, հարստացողը մի քիչ հեռացած է, ավելի սիրուն, ավելի հանգիստ միջավայր փնտրելով։ Սրանք էլ մնացած են իրենց տեղը, այստեղը հիմա որովհետև գամուրջ կա, որովհետև երկաթգծը կա, կարելի չէ այլ գերբի վերագարուցում կատարել, այսպես յոլա են գնում։ Այսպիսին է Հնդկաստանը, այսպիսին է Մադրասի այս հատվածը, իսկապես խայտաբղետ, բազում իսկապես երանգներով, մեզ համար ինչ-որ տեղ անսովոր, բայց երևի այս մարդկանց համար սովորական, նաև ինչ-որ տեղ մեզ համար գուցե հարազատ բառն էլ օգտագործեն, քանի որ սրանից քիչ այն կողմ մենք պարզապես ազգային հիշատակներ ունենք, հիշատակներ մեր այստեղ լինելության, գոյատևումի, մաքարումի, այնպիսի հիշատակներ, որոնք մեզ երևի թե ժամանակի առումով պիտի սովորեցնեն, պիտի սովորեցնեն ապրել, պայքարել, գոյատևել աշխարհի որ ծայրում են, որ լինենք, քանի որ տարաշրջանները անցած, գնացած և գուցե գալիքը մեզ ստիպելու են այդպես ապրել, այդպես գործել։ Այդպես գործել, բայց եթե մենք ունենք ինչպես երևի թե Փարոս բառը օգտագործենք, Փարոսը ազատ անկախ Հայաստանն է, և յուրաքանչյուր հայ, եթե անգամ այստեղ երկուսն են, առաջին հարցումը որ կա, դա ինչպիսին է Հայաստանը, ինչ կա, չկա Հայաստանում, երևի մենք պիտի մոտենանք այս մարդկանց, և այս մարդիկ պիտի մոտենան մեզ, մոտենան մեզ, անգամ եթե դա 950 միլիոնի մեջ է, երևի թե այսպես, պարոն Սևիրյան։ Ինչու՞ չէ, եթե իրենց համար, եթե մենք ասում ենք, որ խայտապղետ է սա և մեզ համար հետաքրքիր է, մենք էլ իրենց համար հետաքրքիր ենք, երևի առաջին անգամ են, որ այս երեխեքը տեսնում են իրենց համար օտարտ դիմակիցով մարդիկ, որ եկած են և նկարանում են կատարում, և իրենց առօրյայով են հետաքրքրվում։ Այսինքն երևի թե այո հետաքրքրում, քանի որ երևի թե Հնդկաստանում այս մեր տեսախցիկ ամեն անգամ տեսնելիս բացարձակ ուշադրություն հետաքրքրություն կա։ Պետք է հիշել, որ Հնդկաստանը աշխարհի ամենաշատ գինո արտադրող երկիրն է, դարին շուրջ 900 ֆիլմ կպատրաստվի Հնդկաստանի մեջ, բնական գետրոնը այդ աշխարհին մանդրասը չէ, Բոմբեյն է գինո աշխարհի գետրոնը Հնդկաստանի մեջ, բայց մարդիկը սովոր են այստեղ գինոյի, թերասանի հասկացողության, նկար հասկացողությունը այստեղ կարևոր իմաստ ունի։ Եվ գուցե փորձենք այս մարդուն, օրինակ մեզ անընդհատ ուղեկցում է, երևի թե այստեղ ինչ-որ դեր է խաղում, փորձենք այս մարդուն հարցնել, գիտի որ այստեղ քիչ այն կողմ հայկական գերեզմանոց է գտնվում, գուցե հարցնեինք։ Փորձենք հարցնել, թեև ոդապոպիկ մարդը թերևս անգլերեն հարցիկիտ է, բայց փորձենք հարցնել, տեսնենք թե մեր հարցումի մտածման գնալ։ Մայա, you know what is this building here? Yes sir. What is it? Armenian church. Armenian church. Cemetery. Սկսպո եկ եղեսի էր ասում, մեր չէ կերեզման ասեց։ Իս գիտի որ այստեղ հայեր են ապրել։ You know that other Armenians were living here in the history? Long years. Շատ առաջ ասում է։ Long service. Ինչպես են ապրում, ինչպես են այստեղ գոյատևում։ How you are surviving here now? 50 years sir. 50 years. எந்த பண்ணீங்க இந்த இன்கம் எப்படி இருக்கு? மெட்ராஸ் ரொம்ப வறுமையா தான் வாழ்ந்துருங்க சார். இப்போ வந்து ரொம்ப வேலை வேசம் வாதாசிக்கு ரொம்ப இதா தான் இருக்குது. ஆமா. They find it very difficult to carry on but they get some help from the state. Ուզում են ասել որ իրենք հատ ժառանգության մեջ են, նույնիսկ երեզմանը այսպես բայոմարիս դժվար է, օգնություն են փնտրում որ ավելի գարնա օգտանել։ In fact all these houses have been allotted by the state government, the slum board. All these houses. Օրը եւ դարածքը կառավարությունը իրենց դրամատրած է որ ապրեն եւ կառուցեն։ Եվ կառուցում են երևի թե։ Thank you. Ցամանով իրենց կիցածեով այո կառուցում են։ Ահա։ Okay. Ցամա ջան, մյա դեն է խիժինայի մասն էլ մի հատ նկարի։ Ալայ եմ աբդել, որ քո ջոնը։ Դա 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 դ
பேசுங்க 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 எல்லாம் பேசுங்க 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 பேசுங்க